Նոր էի ամուսնացել։ Ինքնաճանաչում վերնագրով բանաստեղծությունների մի շարք ձեռքիս ներկայացա Պետրատ, որի ղեկավարն էր գեղեցիկ արտաքինով, բայց բնույթով անասնական ոմն։ Չեմ ուզում նշել նրա անունը, որովհետև նա դեռ ապրում է ու շատ ծեր է։ Ինձ տեսնելուց հետո առանց կարդալու գրվածքներս հափշտապ փակեց իր գրասենյակի դուռը և անասնական ժպիտը դեմքին փորձեց մոտենալ ու գրկել ինձ։ Ողջ կյանքում չեմ մոռանա դեպի որսը նետվող նրա վավաշոտ ժպիտը։ Եթե չլինես իմ սիրուհին, ասաց նա, գիրքդ չի տպվի։ Ես քար կտրեցի զարմանքից։ Ամբողջ Պետրատը կհանեմ ոտքի, եթե համարձակվես դիպչել ինձ, ասացի։ Նա զարմացած իմ ըմբոստությունից շտապեց դուռը բացել և ինձ դուրս հանելով ասաց. Մենք իրար չենք ճանաչում, գրքիդ մասին մոռացիր։ Հետագայում, երբ արդեն պաշտոնաթող էր, Սովետ միության փլուզումից հետո, գրական միջավայրում հենց հանդիպում էի նրան, նույն սրտխառնոցն էի զգում։ Տարիներ հետո, երբ նրան տեսա Ամերիկայում, ուր վայելում էր գերտերության թոշակը և նորաթող բանաստեղծների մասին գովեստներ էր գրում, նույն սրտխառնոցը զգացի։ Այս միջավայրը պատճառ եղավ, որ երբեք կարևորություն չտամ գիրքս տպելուն։ Գրողը եթե արհամարհել չկարողանա իր ժամանակի գցնողներին և չապրի մարդկային գեղեցիկ սիրո զգացումներով, միթե նա գրող կմնա։ Մենք ապրում ենք մի հասարակարգում, որը շատ հեռու էր ազնիվ հարաբերություններից, ուր հարգանք չկար կնոջ նուրբ զգացմունքների նկատմամբ։ Անզորությունից և արժանապատվության վիրավորանքից ես գրում էի բանաստեղծություններ, ինչպես օրինակ «Սեղմիր բռունցքդ», «Ոչ չծնվեցի իմ ժամանակին», «Այո մերկեի»։ Մենք պետք է հեռանանք, լքենք այս զզվելի միջավայրը, ասացի ամուսնուս, որը միշտ երազում էր իր ծննդավայր Ֆրանսիայի մասին, բայց որին ես համաձայն չէի։ Ես նրան պատմեցի գրական աշխարհի հետ ունեցած իմ առաջին նողկանք առաջացնող պատմության մասին։ Նա ինձ խորհուրդ տվեց գիրքս ուղարկել ռադիոկոմիտեի գրական բաժին և առանց իմ ներկայության ունենալ նրանց կարծիքը։ Ռադիոկոմիտեն ինքնաճանաչում վերնագրված իմ գիրքն ուղարկեց Գևորգ Էմինին, ում ես դեռ ծանոթ չէի կարծիք ունենալու համար։ Ներկայացնում եմ ձեզ նրա տողերը առանց փոփոխության։ Գրական ասպարեզ է իջնում իսկական տաղանդավոր բանաստեղծուհի, որի մուտքը ողջունելը իմ հիմնական նպատակն է ու պարտքը։ Իսկական բանաստեղծն օգնողի և հովանավորի կարիք չունի։ Եվ երբեմն թողնենք, որ նրան հովանավոր լինի այն երկիրն ու այն ժողովուրդը, որի անհատնում ու անվերջ տաղանդի մի նոր վկայություն են Ջուլիետ Գրիգորյանի բանաստեղծությունները։ Կին է նա, կին բանաստեղծ, ոչ թե կին, որը բանաստեղծություններ գրել գիտե, այլ կին բանաստեղծ, ոչ թե արտաքին հատկանիշներով մոր և մանկան պոեզիա, քաղցր-մաղցր տողեր, այլ կին իր էությամբ, իր խորքով, զգացմունքների և խոհերի խառնվածքով։ Եվ այդպես առիթ ունեցա ճանաչելու և շնորհակալություն հայտնելու այդ ազնիվ մարդուն ու գրողին։ Գևորգ Էմինի գրախոսականը, որը ամբողջությամբ խոսում էր նրա անկեղծ նկարագրի մասին, ինձ հոգեպես ոգևորեց։ Մի քանի բանաստեղծություն գրպանումս ներկայացա այդ տարիներին մեծ ճանաչում ունեցող Վարդգես Պետրոսյանի «Գարուն» ամսագրի խմբագրություն։ Վերջինս ինձ ոտից գլուխ մի լավ զննելուց հետո ասաց. «Եթե գրվածքներդ էլ քեզ նման գեղեցիկ են, կտպեմ»։ Եվ տպեց։ Այդ ժամանակ Սիլվա Կապուտիկյանը կարդալով ամսագրում տպված գործերս գրեց. Մամուլում, ինչքան հանդիպել եմ Ջուլիետ Գրիգորյանի բանաստեղծություններին, մեծ մասամբ ինձ դուր են եկել։ «Գարունի» խմբագրությունն ինձ տրամադրել է նրա բանաստեղծություններից մի շարք, հանձնարարական գրելու համար։ Ուրախ եմ, որ այդ շարքը գալիս է հաստատելու նախորդ տպավորությունը։ Ջուլիետը մեկն է արդի բանաստեղծներից, որոնց բանաստեղծությունները գարնանային են։ Այսինքն բերում են թարմություն, բողբոջի և ծլարձակման շունչ, նախորդներից տարբեր մի մթնոլորտ։ Ջուլիետ Գրիգորյանը շահեկանորեն տարբերվում է մյուսներից իր զգացմունքայնությամբ, սեփական աշխարհն ունենալու և այդ աշխարհը զգալու կարողությամբ։ Թերևս նրա բանաստեղծություններում զգացվում է ֆրանսիական ժամանակակից պոեզիայի ազդեցությունը, սակայն Ջուլիետն այդ ազդեցությունը ստանում է ոչ թե փոխանցումով,
այլ անմիջականորեն կարդալով բնագիրը, որի հետևանքով ազդեցությունից ծնվող մտածողությունը դառնում է բնական ու բացատրելի։ Ինձ դուր է գալիս բանաստեղծուհու ժամանակակից մտածողությունը, զգացողությունների ներքին ազատությունը, իր զգացմունքներին մինչև վերջ, ողջ նյարդերով ու արյունով տրվելու և այն արտահայտելու ունակությունը։ Իմ աստվածային և իմ հողեղեն, հոգիս կաշկանդող կապանքներն ամեն մաս եմ արել, և սավառնումին ու արբեցումին պարզած մարմինս լողում է քեզ հետ անմահության մեջ։ Հիշենք, որ գերազանցապես դրամատիկ, տանջանքի և բաժանումի հոգեվիճակներ բանաստեղծացնող մեր սիրային քնարերգությունը կարիք ունի նաև այսպիսի նոր գույների։ Ողջունելով Ջուլիետ Գրիգորյանի մուտքը դեպի հայ քերթողական անդաստանը, ցանկանում ենք, որ նրա սավառնումներն ու արբեցումները գնալով ավելի մի քիչ իջնեն հողին, զորանա նրա բանաստեղծությունների հասարակական հնչեղությունը։ Կարծում եմ, որ զարգացման այս կորընթացը ինքնաբերաբար կթելադրի նաև ձևի ամրություն, և ուրեմն կհամալրվի մեր պոեզիան նոր մտածողությամբ մի նորատիպ բանաստեղծով։ Սիլվա Կապուտիկյան, հավատացեք, գրողի մարդկային խառնվածքը այս կամ այլ կերպ արտահայտվում է նրա ստեղծագործություններում։ Իր անձը լավ ճանաչող գրողը միայն կարող է ներթափանցել այլոց նկարագրերի մեջ և վերարտադրել դրանք։ Վերջապես ես երջանիկ էի և տխուր։ Տխուր, որովհետև միշտ տառապել եմ իմ անվստահ նկարագրից։ Հաճախ ներսից ինձ կրծող այդ որդը ինձ մղել է համարձակ հայլերի, որի համար շնորհակալ եմ իմ բնավորության չկոտրվող համառությանը, լինելով միշտ լավատես։ Ես հասկանում էի, որ մարդը կարող է լինել եսասեր, բայց նրանում կա մի բան, որ իրենից իսկ բարձր է, որը թույլ է տալիս նրան անձնական մանր շահերին հակասող հերոսական արարքներ։ Անցան տարիներ, մենք տեղափոխվեցինք Ստեփանավան, ուր ամուսինս նշանակվեց շրջանի գլխավոր ճարտարապետ։ Ես ավարտել էի օտար լեզուների ֆրանսերեն բաժինը և իմ մասնագիտությունն էր ֆրանսերենի ուսուցչուհի։ Ստեփանավան, թթվածնով հագեցված մաքուր օդ, կանաչազարդ վայրի գեղեցկություն։ Այստեղ ես կապրեմ խաղաղ, թեպետ հեռու իմ սիրած Երևանից, բայց ոչ ոք չի համարձակվի վիրավորել իմ արժանապատվությունը։ Ես ներկայացրի դիմում Ստեփանավանի միջնակարգ դպրոցում աշխատելու որպես ֆրանսերենի ուսուցչուհի։ Ներս մտա իմ ճակատագիրը որոշողի առանձնասենյակը։ Նա մի բռի, նախնադարյան ժամանակները հիշեցնող ինքնավստահ անձնավորություն էր։ Փոքր-ինչ զրուցելուց հետո ասաց. «Կլինես իմ սիրուհին, կունենաս ամեն ինչ, լավագույն դպրոց, բարձր աշխատավարձ։ Եթե ոչ կդասավանդես ադրբեջանական դպրոցում և ադրբեջանցի երեխաներին կսովորեցնես ֆրանսերեն»։ Տուն վերադառնալուն պես ամուսնուս հարցրի. «Սիրում ես ինձ»։ Ասաց այո։ Եթե սիրում ես ինձ ատրճանակ գնիր։ Քեզ ինչ պատահեց, հարցրեց նա։ Ես պատմեցի ինձ հետ պատահած հանդիպման մասին։ Տարօրինակն այն էր, որ նա չզարմացավ։ Երևի լավ էր ճանաչում այդ միջավայրի մարդկանց։ Նա միայն ասաց. «Քո աշխատանքն ինձ պետք չէ, նստի տանը»։ Բայց միթե ես տարիներով ուսում եմ առել, որ մնամ լոկ տնային տնտեսուհի։ Ես դասավանդելու եմ, ասացի, թեկուզ ադրբեջանական դպրոցում, բայց երբեք չեմ դառնա որևէ պաշտոնյայի սիրուհի։ Սակայն Ստեփանավանը, որն այնքան գեղեցիկ էր արևոտ օրերին, անձրևների ժամանակ նրա չսալահատակված ճանապարհները լցվում էին ցեխակույտերով, և ես կիլոմետրերով քայլում էի, որպեսզի հասնեմ այն դպրոցը, ուր դասավանդում էի։ Այդ երեխաները, ադրբեջանցի, տանը ոչ մի դաստիարակություն չէին ստացել և ինձ դիմում էին դույով, անգամ անունս չէին տալիս։ Համառորեն անտրտունջ, ցեխոտ ճանապարհներին մաշելով կոշիկներս, դասավանդեցի այդ դպրոցում 2 տարի։ Միթե իմ ճակատագիրն ինձ տանելու է անվերջանալի փորձությունների, որպեսզի ինձ համար հայտնաբերի իմ անհատականությունը։ Ամիսներ անց ես աղի էի։ Ցուրտ ձմեռ էր։ Ձյունոց Ստեփանավանը նման էր ճերմակ հարսնաքողով պարուրված գեղեցկուհու։
Հունվարին ես աղջիկ ունեցա։ Աշխատանքը ստիպված թողեցի։ Նույնիսկ չգիտեի ինչպես լողացնեմ երեխային։ Իսկ նա անverջ լաց էր լինում։ Ես այնքան հաճախ էի նրան տանում բժշկի, որ բժշկուհին մի օր ասաց. «Եթե չես կարող երեխա պահել, ինչու ունեցար»։ Ծնողներս հեռու էին ապրում Երևանում։ Ստեփանավան գալն անչափ դժվար էր, մանավանդ ձմռանը։ Այնտեղ հաճախ բուք էր լինում։ Խնդրեցի քրոջս ուղարկեն ինձ մոտ։ Նա ինձանից փոքր էր, բայց ծնվել էր մայրական առողջ բնազդներով։ Ես նրան վստահեցի իմ աղջկան, իմ բարի քնքուշ քույրիկ։ Այս տողերը գրելիս աչքերս լցվում են արտասուքով։ Դու որքան նվիրված էիր ինձ, որքան քաջ էիր և դիմացկուն։ Մենք ապրում էինք Ստեփանավանի շրջկենտրոնի երկհարկանի շենքի երկրորդ հարկում։ Ամեն անգամ դժվարությամբ էինք սայլակն իջեցնում առաջին հարկ։ Մի օր սայլակն իջեցնելու ժամանակ երեխան դուրս է պրծնում սայլակից և գլորվում աստիճաններով։ Քույրս վախից այդ մասին ինձ չի պատմում ոչինչ։ Այդ մասին ինձ պատմեց ամիսներ հետո։ Երեխային ոչ մի բան չէր պատահել, բայց քույրս մինչև հիմա էլ այդ դեպքը հիշելիս մտաբերում է իր վախը։ Եվ քիչ է մնում լաց լինի։ Այլևս անհնար էր այդպես ապրել։ Երկրորդ հարկի այդ փոքրիկ սենյակում, ուր չկար ոչ մի կենցաղային հարմարություն։ Ամուսնուս ասացի. «Մենք պետք է հող գնենք և կառուցենք մեր սեփական տունը»։ Ստեփանավանի կենտրոնից փոքր-ինչ հեռու գնեցինք հողը և սկսվեց տան շինարարությունը։ Բայց մինչ այդ պետք է ապրեինք վարձով։ Մենք գտանք մեր տնից ոչ հեռու վարձակալության տրվող մի շենք։ Տանտերը մի երիտասարդ տղա էր, բնիկ ստեփանավանցի։ Նա մեզ տրամադրեց իր շենքի ամբողջ երկրորդ հարկը։ Ուրախությունից ամեն օր խնձորով տորթ էի թխում։ Հյուրասիրում տանտիրոջը և տանտիրուհուն։ Նրանք շատ բարի մարդիկ էին, և մենք նրանց շատ էինք սիրում։